Հարգելի գործընկերներ, մեզ է այցելել Լատվիայի նախագահ Էդգարս Ռինկևիչսը, առաջարկում եմ ողջունենք նրան։ Արծվիկ Մինասյան։ Նախ ողջույն, պարոն նախագահ, լավ է, որ եկել եք, բայց լավ է, որ Հայաստան եք եկել, բայց դուք գիտեք նաև, որ Հայաստանում ներկայումս նախընտրական փուլ է և այսօրվա իշխանությունը, որ խոսում է այդքան օտարերկրյա աջակցությունը բացառելու մասին, բացահայտ այս օրերին հենց ուղիղ թիրախավորված իր աջակցությունն էր բերում։ Հայաստանին չի աջակցությունը, Հայաստանում գործող իշխանության աջակցությունն է։ Սա ի գիտություն և բոլորը իմանան, թե ինչպես է հերթական անգամ իշխող քաղաքացիական պայմանագիրը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ օգտագործում օտարերկրյա ուժերը սեփական աթոռ և իշխանությունը պահելու համար։